Bărânțesc, bărânțesc, jocul bun, bărânțesc, încheia catar. Ողջույն, հայեր! Դուք տեսնում եք այս կատարյալ տղամարդկանց և հրաշալի երգիչների, նրանք մեկ անգամ ձեզ համար ելույթ կունենան Will Sherivel թատերաստրահում հունվարի 7-ին, ժամը 3-ին, 7:30, մեկ անգամ, շնորհավոր, ծնունդ, նոր տարի, ախ, տոմսերը, տոմսերը դու կարող եք ձեռք բերել? Համերգին մասնակցում են Սուրեն Պողոսյան, Տիֆլիսեթի Սուրիկ, Արամ Ասատրյան, Բոկա, Արմեն Ալոյան, Սամվել Սահակյան, Արարատ Ստեփանյան և հանրահայտ երաժիշտներ։ Տեղեկությունների համար զանգահարել 818-244-39-40։ Արդյոք որքան ժամանակ է միայն գիտնամ հասակդ երնեք, ոչ ուտել, ոչ խմել կուզե քովդ նստող հայիտ երնեք, կարմիր վարդի պես բաց վերես փնջված յասաման բարիդ երնեք, լացնելով կհացես հասակդ օր ու գիշեր փուշիդ երնեք, բույրդ աշխարհը բռներ է, քո բեռնիդ մեջ է հուսամը, քեզ մելապ հոտ չի ունենար Հնդկաստանի շահոքրամը, եկար նստե Թիֆլիսեցի Սուրեն, խոսկդս է նուր պաղերսով, այդ հավատքով ու ցանկությամբ, ժողովրդի տարվի Սուրեն քո մեղրասազով, զարմանալի հյուրընկալես, հացի սազահարին երնեք Սուրեն Պողոսյան! Thank you.
հայրացի համար է ասոսում ապրած լավոր արաս հաճախ եմի շապրած շարացի համար է ասոսում ապրած լավոր արաս հաճախ Norgaçım. Mernereneri angikarets, oynaneri sirotes, tuni bakhu anginerne im hayreni im yere. Ուրենին է չտունի մետարես, իմ սատի մեջ սուլանգետարես, կոսավակն է հեծ եմ երկում, իմ հայրենի, իմ երեմ, իմ հայրենի, իմ երեմ, դու սիրուն կանակ, դու անուշ կանակ, իմ հայրենի, իմ երեմ, դու սիրուն կանակ, դու անուշ կանակ, իմ հայրենի, իմ երեմ. Yeah.